մեկ տարի շարունակ կառավարություն չի կարողանում ընդունված օրենքը գիրառման մեջ դնել, հա, սա ասենք լավ բան չէ, որտեղ է ոլորտի ներկայացնել, պետք է իմանան վարկեր վերցնեն, թե չէ, իրենց բիզնեսը ոնց ծրագրավոր է, հեռանկարիչը սա լավ չի, իհարկե ներդրումային միջավայր առնում, բացարձակ անընդունելի, ինչ վերաբերում է լուծումներին, դա ինչ որ եղել է, եղել է, մենք լուծումների ուղղությամբ պետք է գնանք, մենք նախաձեռնել ենք, ինչպես գիտեք, արտահերթնից, ոնց որ հոկտեմբերի սկզբին, և ուրեմն երկու սկզբունքային խնդիր ենք դրել մոտեցում, շեմը բարձրացնել, 58-35 ինչի համար դա, նրա համար, որպեսզի երբ որ փաստաթղթերով աշխատեն, շրջանառությունը կմեծանա բնականաբար, և երկրորդը, որպեսզի անպայման մենք կարողանանք կառավարության սկզբունքը ժամանակավոր դնենք, որպեսզի կյանքը ապացուցի, որը կաշխատի նաև կընդունի, հա, այսինքն թույլ տանք, որպեսզի կյանքը ապացուցի, որն է ճիշտ, բայց մենք կարծես ենք մեկ եզրակացություն ընդհանուր առմամբ, որ այս խնդիրը շրջանառությունը արձանագրելն է, հենց որ դու շրջանառության հարկի ժամանակ գնում ես, ընդես վարողի ծախսերի հետևից, դա շրջանառության հարկ չի, ուրիշ հարկ դառնում, շրջանառության հարկի իմաստը այն է, որ պետության ձեռքի մնա միայն շրջանառությունը արձանագրելը, դա կարող է ՀԴՄ-ների միջոցով անի, առանձին ոլորտներ կարող են ունենալ առանձնահատկությունը, ոսկու շուկան, այսինքն պետությունը խոշորներին թողել ընկել է փոքր երկրը, եթե մի կողմ դրա մասին մենք ասել ենք, ասենք խոշորի նկատմամբ ինքը խոշորին թողած, ուզում է փոքրի միջոցով մենք հասնի խոշորի վրա, խոշորի տեղը իմանալով, թե այնտեղ էլ գործիքներ ունի, օպերատիվ հետախուզական անփաստաթուղթ ապրանքների տարբեր գործիքներ, բայց եթե նույնիսկ ընդունենք այդպիսի, թող կյանքը ինքը ապացուցի, հա, ռեալ, որոնք են, որ 58 միլիոնի շրջանառություն ունեն, պետությունը պետք է կարողանա առանց այդ իմաստած փաստաթուղթավորման խնդրի լուծի, խնդրի մշակեք, գործիքներ եւ այլ, բայց դա իհարկե թանկ աճանք է լինելու, խնդիրը փաստորեն չլուծվեց, այն հետաձգվեց, այս պահին հետաձգվեց, դրա համար էլ մենք լուծման համար ենք նախաձեռնել արտահերթը, արդեն 48 ստորագրությունը կա, 6-ից 18-ից 30-ին կտեսնենք կայանա թե չի կայանա, դա արդեն քաղաքական մեծամասնությունը իր դիրքորոշումը կհայտնի, ամսի 5-ին խորհրդաժողով եկա Տարոկյանը հրավիրել, ինչ ակնկալիքներ ունեք, ի վերջո այսպես բազմաթիվ կուսակցություններ միացան խորհրդաժողովին կամ ոչ իշխանական երիակին, ինչ ակնկալիքներ ունեք, ինչպես պիտի երկիրը այս վիճակից դուրս բերվի, տեսեք նույնիսկ ես առաջի հարցի հետ կգամ, մի հատ հետաքրքիր հետևյալ միտքը արձանագրենք, որ նախ այդ խորհրդաժողովը արդեն հայտնի է, Գագիկ Ծաղկյանի անձնական նախաձեռնությունն է, նա ուզում է խորհրդակցի հասարակության լայն շերտերի հետ, անհատ մարդկանց հետ, կշիռ ունեցող մարդկանց հետ, արտախորհրդարանական ուժերի հետ, որպեսզի քայլեր կատարելուց առաջ համոզված լինի, որ երկրում ինչ իրավիճակ է, պետք է խորհրդակցես, որ այս նորմալ գործընթաց է, երկրորդ, ինչ վերաբերում է, տեսեք, այս շրջանառության հարկը ուղղակի, տեսեք, փաստորեն ժողովուրդը ընդվզեց և հարցը իշխանությունը տեղի տվեց, փաստորեն մենք հիմա կարող ենք արձանագրել, որ ժողովուրդը այս փոքր լուծումներով ցույց է տալիս, որ ինքը կարող է հարց լուծի, հիմա ըստ բոլորին հայտնի է, որ իշխանությունը օտարված է ժողովրդից, հա, և իշխանության քաղաքական բովանդակությունը, կարևոր բան եմ ասել, թույլ չի տալի այլևս, որպեսզի բարի նպատակներով կատարվող քայլերը, տնտեսական սոցիալական բարեփոխումները դրական արդյունքներն են, որտեղ չկա վստահություն, եթե չկա վստահություն, ներդրում չի լինում, հա, այսինքն ստեղ պետք է լայն մտածել, նոր ձեզ ասեմ, իշխանության քաղաքական բովանդակությունը չի թույլատրում, որպեսզի բարի թեկուզ նպատակներով ռեֆորմները իրենց հոգից ազատ, ժողովուրդը չի աջակցում, ցանկացած ռեֆորմ պետք է աջակցություն ունենա, ո՞նց անել, որ ժողովուրդը աջակցի, սա արդեն լուրջ խնդիր է նաև այդ խորհրդաժողովում, որ իսկ արդյոք համոզված ենք, որ էկող ուժերն են, չի ասենք կարող հարց առաջանա, դրա համար պետք է բոլորը խորհրդակցենք, բոլորը վստահություն ունենան, որ մենք ճիշտ քայլերով գնանք, եւս մեկ անգամ սխալվում, մենք էլ չենք ուզում, ուզում ենք ճիշտ ճանապարհով գնանք եւ այդ լուծումները լինեն, իսկ դա մենք տեսնում ենք, ոնց կարելի է այս երկիրը այս իրավիճակից հանել, կարծիքներ հնչեցին, որ Գյումրիում տեղի ունեցած ողբերգությունից հետո ոչ իշխանական երիակը կամ ընդդիմադիր ուժերը այդպես էլ խիստ հայտարարությամբ հանդես չեկան, չդատապարտեցին, ավելին քաղաքացիներ, ովքեր դուրս էին եկել Գյումրիում պայքարելու, այդպես էլ նրանց հատուկ ենթ պատգամավորներ կամ ասենք Գյումրիից ընտրված պատգամավորներ միացան, ուր էր ոչ իշխանական երիակը, ուր էր Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, ասեմ դուք տեսաք, որ մեր խմբակցության պատգամավոր Մարտուն Գրիգորյանը տեղում էր, հենց այդ նույն օրը վաղ առավոտյան Բարգավաճ Հայաստան խմբակցությունը քաղաքական խորհուրդ հավաքել է Պարոն Սարգսյանի մոտ առավոտ ժամը 8:30-ից, որին ես մասնակցել եմ, եւ մենք պատրաստ էինք ամբողջ խմբերով գնալ, բայց մենք խորհրդակցեցինք Մարտուն Գրիգորյանի հետ եւ իրավիճակը արդեն կայունացել էր այդ պահին, որևէ բան չկար, մենք անդադ կապի մեջ ենք, ասենք շատ արագ մենք արձագանքեցինք, տեսանք, որ ես ինքս 20-ամյա եղել եմ նաեւ Գյումրիում գործընկերների հետ եւ
մի քանի օր անց եւ դրանից հետո եւ այսօր դուք լսեցիք ազգային ժողովում նաեւ երևակի հայտարարությունը Գյումրիի դեպքերի հետ կապված։ Այնուամենայնիվ պետք է ասեմ, որ ես չեմ քիսում ձեր կարծիքը, մենք շատ ականջալուր հետևել ենք գործընթացներին եւ ուղղակի տեխնիկական միգուցե խնդիր է ունենք, այդ պահին մենք այնտեղ լինենք, թե չենք, բայց հաջորդ օրը առավոտյան պատրաստական Քաղաքացու այն պահանջը, որ պետք է հայ իրավապահներին հանձնել, կիսում է բարգավաճ Հայաստան կուսակցությունը, դուք որպես պատգամավոր։ Ես որպես պատգամավոր դրա մասին հենց այդ օրը ասել եմ, որ միանշանակ կիսում եմ, որ այո, դա պետք է հանձնվի մեզ եւ պետք է մեր իրավապահները կատարեն այդ քննությունը։ Մեր օրը։ Ոնց քանի գնում փակուղի եմ մտնում, եւ այսօր էլ շատ հարցերի պատասխան։ Ես հարցիկ ասել եմ, հասկանալ եք, այնպես որ հստակ ես մնում եմ իմ հարցերին։ Նաև կարծիքներ են հնչում, որ ինչպես հավատանքա, որ իշխանական երիակի ազնվությանը կամ բարգավաճ Հայաստան կուսակցությանը, երբ նրա լիդերը տարածա շրջանում ամենամեծ հյուրանոցը բացեց, բիզնեսը ծաղկեցնում է հյուրանոցներ։ Տեսեք։ Ուրեմն բարգավաճ Հայաստանը եւ անձամբ նրա առաջնորդի Սարգսյանը իր գործով եւ իր վարքագծով տարիներ շարունակ ապացուցել է, որ ինքը կաննած է ժողովրդի կողքին։ Ամենամեծ բանկորցնողը այս ամենից թվում է, թե պետք կանի Գալիկ Սարգսյանը։ Եթե մի 6 ամիս առաջ դուք ասեիք Գալիկ Սարգսյանը հարթակում կլիներ, կարողա չհավատայիք։ Կոչ կաներ, որ ժողովուրդը պետք է համախմբի, հա, ասենք տեղի ունեցան այնպիսի որակական բաներ, որ մարդիկ չէին, բայց գնաց մարդը հետո ուզան, ի պատիվ իրեն, հա, եւ այս ամեն ինչ ես առաքտրականների ընդվզումը, չգիտեմ, ժողովրդի տարբեր հատվածների բաները, ես ամենը ցույց հա տալիս, որ Գալիկ Սարգսյանը շատ բարձր վստահության քվե ունի, հա, ասենք ի՞նչ անժանակում հյուրանոցը բացելա, մարդը սեփականատերա, բաժնետերա, տարբեր բիզնես գործունեություն է իրականացնում, իսկ այդ 150 միլիոն դոլարից ավելի ներդրումը դա նախատեսվել էր դեր վաղուց, ասենք դա այս 1-2 տարվա բան չի ամբողջ, եւ հենց մարդ եթե իր երկրում ոչ թե տանումա դրսում ավուշ իր երկրում ա ներդրում անում, փոխանակ մենք ոչ ունենք, ասենք որ ի՞նչ լավ ավտո մեր երկրում այդ ներդրումը կատարում ես, ի՞նչ ենք մենք ասում անհասկանալի, այսինքն որևէ կերպ իհարկե չեմ քիսում, եւ ես լինելով անտար ժողովրդի մեջ երեգեի լեսուր եմ, հենց այսօր գնացել եմ եկել են այդ մարդիկ Դեմիրճյան փողոց, հետները տեսնում եմ ես նրանց զգացողությունը եւ մոտեցումը, այնպես որ դուք եղեք ժողովրդի հետ խոսեք եւ կտեսնեք թե ժողովուրդը ոնց ա վերաբերվում գործընթացները տանելու են արտահերտ ընտրությունների, ինչ եմ ասում։ Ես իհարկե որպես անձնավոր անձ իմ մոտեցումները ունեմ, թե ոնց հա։ Ես կարծում եմ, որ մենք եթե միջև հետ գնում ենք այսպես տնտեսական առումով հասարակական փոքր միկրոինֆարկտների ճանապարհով, հիմա մենք մոտեցել ենք այսպես ոսված ապշրմի ինֆարկտ հասկացանը, պետք չի թույլ տալ, որտեղ դրանից հետո դու կարող ես դուրս չգաս, շատ դժվար լինի։ Հիմա շատ երկար ես կարող եմ խոսել տնտեսական սոցիալական զարգացումների մասին, մենք արդեն կրիտիկական նվազագույն զամբյուղի մեջ ենք, մակարդակից իջել ենք ներքև, եթե էլի թողենք մեր պոտենցիալը կուլ կլինի, այս ցանկացած էլի են վերնում, տնտեսական ռեֆորմ չի տա իր արդյունքը, հա, դրա համար մենք պետք է մենք պետականամետ ուժերենք, պետության մենք այս քարյակը երյակը որ այս գործնությունը անում է, մենք գնում ենք նրանով, որ այս փոսից հանենք տնտեսական կոլապսից մենք հանենք, եւ բավականին լուծումներ կա, այս երկար առանձին եթե պետք է հարցազրույց կտամ, թե ոնց պետք է անել ֆինանսական շուկայում կայունության մոնոպոլիաների դեմ, ուրեմն պայքարի տնտեսական ազատությունների, հարկային արտոնությունների մասով, օրինակ ներքին վարկային էմիսիան առաջի, երկրորդ ամենակարևոր բանն եմ ասում, քանի որ մեր խոշոր եւ միջին շահ ձեռնարկություններ նախկինում գրավ են դրել իրենց ունեցվածքը բիզնեսը, այդ գրավը եղել է շատ շռայն, այսինքն մենք կարող ենք հիմա մի մասը այդ գրավի առարկաների ազատել, որպես նա նոր վարկեր կարողանա վերցնել, եւ փողի զանգվածը պետք է ավելացնի, պետությունը ուշ գործիք չունի, պետք է գնա, բայց այնքան նպատակային ծրագրեր պետք է իրականացնի, որ այդ ուղված դրամը, որ ինֆլացիայի չբերի, բերի դեֆլացիա, այսինքն արտադրության մեջ այդ փողը որ ուղենք, ինքը աճվի, սա այս հապտիմի համազգային, օրինակ նայրիտի հարցում, մենք կարող ենք պետությունը պետական ծրագիր անել, համալի համազգային պրոյեկտ եւ դուրս գան, պետությունը իրավունք չունի ընդհանրապես անընդհատ տնտեսական գործընթացների ցախողման ճանապարհով գնա, եթե դու գնում ես պոզիտիվ ճանապարհով, մարդկաց մոտ առաջանում է ուրեմն այդ ապագայի նկատմամբ վստահություն, օրինակ սահմանամերձ գոտիներում դե վերել ենք, տվել ենք, թող ներդրումներ անենք, հա, ասենք եւ այլ բազմաթիվ լուծումներ կան, կամ ասենք ավանդների երաշխավորված մակարդակը վերեք երկու անգամ կրկնապատկենք, բարձրացնենք, օրինակ եմ ասում, կարող ենք այո, ոնց հաներ, կասենք ճանապարհները ոնց հաներ, հա, ասենք մարդկանց աղքատությունը պետք է հաղթահարել, ոնց, նորից կասենք թե ոնց, այդ բոլոր լուծումները բարգավաճ Հայաստանը ունի ծրագրային, հա, արտնաբերության զարգացման մասին է մայր օրենքը, որ անց ենք կասրել, հիմա արտնաբերական ամեն մարդուն կարելի առանց հարկ բանու արտունյա վիճակում գործ
ուրեմն կթողանեն կառավարության մեր գործընկերները, ասենք մեզ հետ պետք է ավշատ խորհրդակցեն, բայց նորից եմ կրկնում իմ թեզը, որ իշխանության քաղաքական ովանդակությունը այլևս դուր չի տալիս, որպեսզի բարի նպատակներով տնտեսական ռեֆորմները իրենց նպատակային ցան, ուրեմն պետք է կոնսենսուս, վստահություն ձև, ամենամեծ ներդրումային ռեսուրսը դա այսօր դառնալու վստահություն հավատը ներդրումային։ Այս կառավարությունն էլ չունի այդ վստահությունը, հնարավոր է նաև նրա հրաժարականի պահանջը դրվի։ Մենք համակարգային խոր փոփոխությունների կողմնակից ենք, բայց մենք դեմ ենք ցնցումների, բարիկադների, մայդանների, թե ոնց կարելի անել, դա տեխնիկայի հարց է։ Կառավարությունը միանգամ հրաժարական տվեց առանց ցնցումների։ Տեսեք, դրա համար էլ ասում եմ, պետք է հասարակությունը ոչ իշխանական ուժեր իրենց գրագետ մակարդակով ձևաչափով իրենց ուժը ցույց տա, և որի ժամանակ միայն ուժի հետ են հաշվում, այդ ուժը ցույց տալու ձևաչափը, ձևը, ոճը արդեն առաջիկա է Երևան։